Մայրաթորի թանգարանների և արխիվի տնորեն Տերասողի Քահանակարապետյանն ու թանգարանի աշխատակիցը ցուցանմուշներից զգուշությամբ առանձնացնում են եզակի ձեռագիր մի ավետարան։ Այն 1886 թվականին Մյուրոն Օրհնեքի արարողության առիթով Մայրաթոր Սուրբ Էջմիածնին է ընծայել հեղինակը Մարգարիտ Ալեքսանյանցը։ Ծնունդով Շուշեցի տիկինը հեղինակ է մի քանի ընդօրինակությունների, որոնցից առաջինը հոր հետ որպես ընծա ուղարկել է Մաթեոս առաջին կաթողիկոսին։ Վեհապար հայրապետը, բարձր գնահատելով աշխատանքը, Մարգարիտին օրհնության կոնդակ է շնորհում։ Պարգևից ոգևորված, Մարգարիտը ձեռնամուխ է լինում ավելի մեծածավալ աշխատանքի, որն այս 278 էջանոց ավետարանն է։ Զբոսաշրջիկները շատ զարմանում են, երբ տեսնում են այն։ Նախ զարմացնում այն փաստը, որ հեղինակը կին է, երկրորդը, որ այդքան տարի համբերատար կատարվել է աշխատանքը, և երրորդը, ուշադրություն դարձնում ենք այն բանի վրա, որ շատ մանրակրկիտ է իրականում այդ աշխատանքը, քանի որ ուշադիր նայելիս կտեսնենք, որ յուրաքանչյուր տարին հեղինակը նաև ստվեր է գցել։ Այնպիսի վարպետությամբ է ընդօրինակվել ավետարանը, որ առաջին հայացքից դիտողին թվում է, թե տպագիր Մատյան է։ Եվ հատկանշական է նաև նրանով, որ ավետարանական թեմաներից դուրս երկու այլ թեմաներ են գործացվել, Սուրբ Գրիգոր Նարեկացին է պատկերվել Վանալճում իր ունեցած տեսիլքը ներկայացնող դրվագի մեջ, և նաև Սուրբ Էջմիածնի մայր տաճարը Արարատ լեռով։ Հուշագիրները պատմում են, որ Մարգարիտը Շուշիի իգական վարժարանն ավարտելուց հետո երկար տարիներ ուսումնասիրել է հայ մանրանկարիչների ծաղկողների աշխատանքները, եղել է ժամանակի գրչության խոշոր կենտրոններում, նրա ընդօրինակած այս ավետարանն էլ պատկերազարդ է։ Գիրքը սկսվում է 4 ավետարանիչների և նրանց խորհրդանիչների պատկերներով։ Գլխագրերը գրված են 3 լեզուներով՝ հայերեն, ռուսերեն և ֆրանսերեն։ Աշխատանքի նկատմամբ հեղինակի նախանձախնդրությունն ու սերը դրսևորված են գրքի ամեն մի էջում։ Անգամ գրքի ոսկեպատ կազմը Մարգարիտը պատվիրել է Մոսկվայում։ Մակար առաջին կաթողիկոսը, ստանալով այս նվերը, իր օրհնության կոնդակում բարձր է գնահատում բարեպաշտ տիկնոջ Քրտնաջան աշխատանքը։ Հայրապետական կոնդակում նշվում է, որ այս ավետարանը, տիրոջ խոսքի վայելչագիր ընդօրինակությունը նրա հավատքի ծնունդն է, և կոնդակի մեջ Մակար կաթողիկոսը նշում է, որ այս ավետարանը դառնալու է Սուրբ Էջմիածնի գանձերից ամենապատվավորներից մեկը, և հենց այդ ժամանակ տնորինում է, որ ավետարանը մշտապես դրվի ցուցադրության մայր տաճարին կից այս ավանդատուն թանգարանում։ Օրուգիշեր լարված աշխատանքն իր ազդեցությունն է թողնում Մարգարիտի առողջության վրա։ Նա աշխատանքը դեռ չավարտած կուրանում է, բայց հզոր կամքի շնորհիվ ավարտում է թե այս, թե ավետարանի իր վերջին ընդօրինակումը։ Մարգարիտ Ալեքսանյանցը Խրիմյան հայրիկի տնորինությամբ իբրև հայ եկեղեցու նվիրյալ զավակ թաղված է Շուշիի Սուրբ Ղազանչեսոց եկեղեցու բակում։ Լուսինե Բալյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։